Դու էիր ասում, որ չարժե ու չի կարելի օգնել այն ընկածին, ում պակասում է ինքն իրենով ոտքի կանգնելու կամքը։ Որովհետև չկռվողին, կռվողի հետ պատերազմ քարշ չեն տալիս, պարզ է։ Որը ոտքի տակ չընկնի, ում անլեզու ոչխարի պես առաջին իսկ օրը զոհ չգնա։ Որ անիմաստ որբերով չլցնենք առանց այն էլ որբացած Հայաստանը։ Որ մեր մայրերը, մեր քույրերը, մեր կանայք սևից բացի ուրիշ գույն էլ հագնեն։ Խիզախ հայը պատրաստ է զոհվել հանուն անմահության, հանուն իր ցեղի շարունակության, հանուն իր զենքի արժանապատվության։ Իսկ ստորն ու վախկոտը ամեն գնով ուզում է ապրել, որ հարատևի իր թշնամու փառքը։ Երբեք առանց Սյունիքի ու Արցախի, առանց Հայաստանի աշխարհագրական ուժեղ ողնաշարի հայրենիք գոյություն ունենալ չի կարող։ Չպահեցինք դրանք, մահն էլ մեզ չի փրկի։